Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Քաղաքացիների համար առողջապահական ծառայությունների հասանելիության եւ մատչելիության ապահովման նպատակով 26 թվականին կներդրվի առողջապահության ապահովագրության համակարգը։ 26 թվականին առողջապահության ծախսերը կկազմեն մոտ 211 միլիարդ դրամ, իսկ 27-28 թվականներին կկազմեն 240 եւ 249 միլիարդ դրամ։ Սրանք 26.6%-ով կգերազանցեն 25 թվականի պետական բյուջեով սահմանված առողջապահության ծախսերը, իսկ 27-28 թվականներին համապատասխանաբար 44 եւ 50%-ով։ Արդյունքում 26 թվականի առողջապահության ծախսերը կկազմեն համախառն ներքին արդյունքի 1.8%-ը, այնուհետև կբարձրանա մինչև 1.9%-ի։ Կրթության ոլորտին ուղղվող ծախսերը կկազմեն 356.4 միլիարդ դրամ, իսկ 27-28 թվականներին կկազմեն համապատասխանաբար 298 միլիարդ եւ 321 միլիարդ դրամ։ Դրանք 21.1%-ով կգերազանցեն 25 թվականի պետական բյուջեով սահմանված կրթությանն ուղղվող ծախսերը, իսկ 27-28 թվականներին համապատասխանաբար 1.3 եւ 9.3%-ով։ Արդյունքում 26 թվականի կրթության ծախսերը կազմեն համախառն ներքին արդյունքի 3%-ը, 25 թվականի նկատմամբ ավելանալով 0.3 տոկոսային կետով։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության կողմից սպասարկվող ոլորտներին ուղղվող աճը ծախսերը կկազմեն 325 միլիարդ դրամ, իսկ 27-28 թվականներին 334 եւ 365 միլիարդ դրամ։ Դրանք 12.7%-ով կգերազանցեն 25 թվականի պետական բյուջեով սահմանված ոլորտին ուղղվող ծախսերը, իսկ 27-28 թվականներին 16 եւ 26.7%-ով։ Արդյունքում 26 թվականին ոլորտի ծախսերը կազմեն ՀՆԱ-ի 2.7%-ը եւ 25 թվականի նկատմամբ կավելանան 0.1 տոկոսային կետով։